Նախ եւ առաջ Նիկոլը ինչ էլ անի կյանքում այլևս չի մաքրվի։ Մահանալուց հետո էլ չի մաքրվի։ Այն ինչ ինքը արել է, դա մաքրման ենթակա չի։ Նա պատճառ է հանդիսացել 5000-ից ավել հայ զինվորների սպանդի։ Նա պատճառ է հանդիսացել մեր հայրենիքի մի մասի թուրքին հանձնելուն։ Դա չի մաքրվում, Նիկոլ, ինչ էլ անես, չի մաքրվի։ Հասկանում ես։ Դու չես մաքրվելու։ Հայ առաքելական եկեղեցու վրա քո հարձակումն էլ հաջողություն չի ունենալու։ Այն քեզ միայն էլ ավելի խորը ցեյտնոտի մեջ է մտցնելու, որից դուրս գալու համար դու անելու ես տարբեր շոուներ, մասկի շոուներ, բայց դու հայտնվել ես մի վիճակում, շախմատային լեզվով ասած, ցուցվանգում ես դու։ Դու ինչ էլ անես, ի վնաս քեզ է։ Այո, դրսի տերերդ աչքերը։